Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունից պետական եկամուտների կոմիտեի հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչություն օպերատիվ տվյալներ են ստացվել այն մասին, որ քաղաքացիներ ԳՀ-ն և ԱՀ-ն զբաղվում են կանխիկ դրամական միջոցների մաքսանենգությամբ։ Ստացած տվյալները իրացնելու նպատակով պետական եկամուտների կոմիտեի հետաքննության և օպերատիվ հետախուզության, ինչպես նաև արևելյան մաքսատուն վարչության աշխատակիցների կողմից հիշյալ երկու անձանց նկատմամբ սահմանվել է օպերատիվ հսկողություն։ Այդ ընթացքում վերջիններս հատել են վրաց-հայկական սահմանը Բագրատաշենի սահմանային անցակետով, սակայն մաքսային հսկողություն անցնելու ժամանակ որևէ իր առարկա կամ գումար չեն հայտարարագրել։ Մաքսային հսկողության կոդին լքելուց անմիջապես հետո ԲԵԿ աշխատակիցների կողմից կանխիկ դրամական միջոցների մաքսանենգության մեջ կասկածվող անձինք և նրանց տրանսպորտային միջոցը վերադարձվել են մաքսային հսկողության կոդի։ Այդ քաղաքացիների և նրանց տրանսպորտային միջոցի զնության արդյունքում հայտնաբերվել է շուրջ 68,000 ԱՄՆ դոլարին համարժեք 172,000 վրացական լարի կանխիկ գումար ու մարիխուանա տեսակի թմրամիջոց։ Կանխիկ դրամական միջոցների և թմրամիջոցի մաքսանենգության դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեն տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության պետական սահմանը հատելիս, բացառությամբ Եվրասիական տնտեսական միության անդամ պետություններ մեկնելիս կամ ժամանելիս, հայտարարագրման ենթակա են նաև 10,000 ԱՄՆ դոլարին համարժեք գումարը գերազանցող դրամական միջոցներն ու վճարային գործիքները։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին